Այսօր մենք ուզում ենք պատրաստենք Cinimanti, որը շատ համեղ է եւ շատ տարածված է։ Սա իսկական հայկական կերակուր է։ Այս Cinimanti-ի համար վերցնում ենք 1 pound աղացած միս, մի քիչ կարելի է յուղոտ լինի, մի քիչ։ Սովորական ղիմա ենք սարքում, սոխով, կարմիր պղպեղով, սև պղպեղով, մի քիչ այդ տոմատ, կանաչիներ չորացրած։ Պատրաստում ենք ղիման։ Ղիման պատրաստելուց հետո վերցնում ենք ահա այսպիսի խմորը, բարակ խմորները, քառակուսի պուճուր։ Բաժանում ենք 4 մասի, այսպես, ըստ չափսերի։ Փոքր-փոքր մսի կտորները դնում ենք մեջը ու ծայրերը հավաքում ենք։ Ծայրերը հավաքում ենք ու շարում ենք թավայի մեջ։ Սենց, շարում ենք թավայի մեջ։ Հիմա վերջացրեցինք, թավայի մեջ շարեցինք, հետո վերցնում ենք այսպիսի չիկնի հյութ ու լցնում ենք վրան, որ շատ համեղ է լինում, եւ հետո մի քիչ տոմատաջուր։ Եվ դնում ենք ջերություն, 350 աստիճանի տակ 40 րոպից պատրաստ կլինի, շատ շատ համեղ կերակուր է։ Բարի անխորժակ։